Ուզում եք մաքրել ձեր արյան անոթները, իհարկե անպայման, սիրելիներս, դիմեք բժշկի, կատարեք, անպայման կատարեք անոթների դուպլեքս հետազոտություն, այն արդեն ցույց է տալիս ձեր վիճակը ինչպես է, արյունախիտ է, կամ խնդիրներ կան անոթների կարծրացում, նեղացում, բորբոքում անոթների պատերի, դա պետք է բուժի բժիշկը, բայց եթե ուզում եք ժողովրդական բժշկությունով եւ խնդիրը իհարկե դրանով չի վերջանում, պրոֆիլակտիկայի նպատակով վերցնում եք ընդամենը 5 հատ լավրովի լիստ, դափնու տերև եւ 10 հատ չոր մեխակ, երկուսը միասին լցնում եք տարայի մեջ եւ վրան լցնում 400 գրամ ջուր, եռացած ջուր, թողնում եք իհարկե 1 ժամ, փակում եք իհարկե տաք, որպեսզի մնա, եւ 1 ժամից հետո, 2 ժամից հետո այն կարող եք օգտագործել ամեն անգամ 100 գրամից օրը մի քանի անգամ։ Այն վտանգավոր չէ եւ մաքրում է անոթները, եւ իջեցնում է արյան ճնշումը, եւ լավացնում է ենթաստամոքսային գեղձի աշխատանքը, եւ լավացնում է լյարդի ֆունկցիան։ Այն հրաշալի բնական հակաբիոտիկ է եւ հակաբորբոքային, որը ազդում է հենց յուրաքանչյուրիդ օրգանիզմի վրա։ Բայց եթե ունեք լյարդի ճարպակալում, ենթաստամոքսային գեղձի խնդիր, որը եւ ձեզ կարող է առաջացնել շաքարի տոկոսը արյան մեջ բարձրացում, ապա անպայման որովայնի սոնոգրաֆիա 3000 դրամ մուծելով դուք կարող եք իմանալ ձեր վիճակը, օգտագործել այն թուրմերը, սննդակարգը, մաքուր օդը, ներվային համակարգը եւ քունը կարգավորելով, սիրելիներս, եղեք առողջ, սիրեք ձեր օրգանիզմը, չէ՞ որ ես սիրում եմ ձեզ։